Սպասվող վտանգավոր զարգացումների դեմ նառնելու պետության կհավիժումը կասեցնելու համար ինչ ելքեր կան, ինչպես ազատվել կառավարող քաղաքական ուժից։ Այս հարցերն էին Գյումրիի սոցիալ-կրթական կենտրոնում տեղի ունեցած քննարկման օրակարգում։ Մարզային հանդիպումների շարքը տեղի հասարակական քաղաքական ներկայացուցիչների հետ նախաձեռնել է Ակունք քաղաքական վերլուծությունների կենտրոնի ղեկավար քաղաքագետ Ռուբեն Հակոբյանը։ Քննարկմանը ներկայ էր նաև Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը։ Մենք պիտի մտածենք որտեղ ենք սխալվել եւ ինչպես դուրս գանք այս իրավիճակից։ Մեր գլխավոր սխալը եղավ այն, որ այդպես էլ հենց սկզբից չփորձեցինք հասկանալ վերլուծել, թե ի վերջո ինչպես պատահեց, ոնց եղավ, որ այս բառը պիտի թույլ տաք օգտագործեմ, մենակ դա օգտագործեմ, որ այս ազգակործան պատուհանը հայտնվեց իշխանության։ Ռուբեն Հակոբյանի կարծիքով հիմա մեր երկրի համար օրակարգային ամենակարևոր հարցը անհատ քաղաքական եւ հասարակական գործիչներից վեր կուսակցական թիմ ձևավորելն է եւ ազգային ազատագրական պայքարի դրոշ բարձրացնելը։ Որովհետեւ իսկապես մենք այսպես ուղիղ գնում ենք դեպի ամբողջական կործանում։ Բավական է մենք ունենանք կազմակերպված թիմ մարդիկ, որոնք իսկապես քաղաքական մահապարտներ, քաղաքական բառնաշմը, որ անկարծուրի ձեզ չօգտագործեն, որոնք համոզված լինեն, որ մենք գնում ենք դեպի կործանում, որոնք կարող են գնալ ամեն ինչի եւ ստայմ կունենան կաջողություն։ Ինչ եմ ասում, գնալ ամեն ինչի, որովհետեւ գիտեք, ինչպես ինչ միջոց ուզում ես օգտագործի, եթե կարող ենք փրկել այս վիճակը, դա սահմանադրական է։ Քաղաքագիրտ աշխարհը ասում է, եթե քո իրավունքը, քո պետության իրավունքը խախտվեն, դու բոլոր ձևերով կարող ես դրանից ազատվել։ Այդ թվում նաև ապստամբությամբ, այդ թվում ամեն ինչով։ Նրա խոսքերով այդ ուժը պետք է սերտ համագործակցության եզրեր ստեղծի հայ առաքելական եկեղեցու հետ։ Նոր քաղաքական թիմը պետք է ձևավորի շարժում եւ հնարավորինս արագ լուծի իր առջև դրված մի շարք խնդիրներ։ Մասնավորապես փորձի համախմբել ոչ իշխանական, մյուս քաղաքական միավորներին ու հասարակության մեջ ճանաչում ունեցող անհատ գործիչներին։ Հարկավոր է ձևավորել քաղաքական խորհուրդ, առաջադրել վարչապետի թեկնածու, ձևավորել անցումային ժամանակավոր կառավարություն մինչև 1.5 տարի ժամկետով, ստեղծել Արցախի հարցերով զբաղվող համապատասխան կառույց, ձևավորել Սփյուռքի հետ աշխատող մարմին եւ այլն։ Իրականությունը այն է, որ ունենք ԱԺ-ում անդիմադիր խմբակցություն։ Անկախ մեր գնահատականներից ես շատ դժգոհ եմ իրենց աշխատանքից, հատկապես որ իրար հետ կապ չունեն, ցավը դա իրար հետ կապ չունեն, միասնական ծրագիր չունեն, բայց կարողանալ այնպիսի ծրագիր մշակել, որովհետև այսպես թե այնպես այդ խորհրդարանը գոյություն ունի, որ կարողանալ օգտագործել այդ լծակը։ Եթե հաջողվում է կրիտիկական զանգված հավաքել փողոցում, հաշվարկված են արդյոք էսկալացիայի ռիսկերը, հարցնչեցրեցին ներկաները։ Այսօր Պաղեստինը ռագատ կեքով կռիվանում, երևի մի քանի ամիս հետո կանկախանա։ Պատրաստ է մարդը կռվելու։ Այսօր մենք ինչքան ենք պատրաստ, որ ինչքանով ենք պատրաստ, որ գնանք իրոք կռիվանենք, մեռնենք։ Եթե մենք ատամ ցույց չտանք, ոչ մի դաշնակից չենք ունենա։ Ոչ պարսիկը կանգնի, ոչ ռուսը, մենք պիտի կռվենք։ Լավ, եթե մենք չենք անում, չենք ակտիվանում, որևէ շարժում չենք սկսում, բայց տեսնում ենք, որ սա հայրենիքը առանց մի կրակոցի հատ-հատ կտոր-կտոր հանձնում է։ Եվ այդ մտավախությունը, որ եթե ակտիվանանք պատերազմ կլինի, դա պետք է հասարակության մեջից դուրս բերել, որտեղ դա կապ չունի պատերազմի հետ եւ դա կապ չունի սրանց կողմից մեր հողեր անձնելու հետ։ Հակառակը, մեր ակտիվության միջոցով սրանց վռնդելու պայմաններում մենք կկանխենք եւ պատերազմը եւ հետագա արհավիրքը, որ երկրի գլխին գալիս է։ Հաջորդ հարցադրումը հետևյալն է՝ նախկին իշխանության ներկայացուցիչներին հարց տրվել է, թե ինչու նրանք իշխանությունը հանձնեցին Նիկոլ Փաշինյանին։ Դուք երբևիցե հարցադրումներ չեք արել, թե ինչի հանկարծ որոշեցին իշխանությունը հանձնել մի թափթփուկի, ես ինձ լեզով եմ ասում, Վովա Գասպարյանի, որին ցանկացած պահի կարող էին ձերբակալել, բայց չձերբակալեցին, հրաման չունեին։ Դուք հարցումներ արել եք, թե ինչպես եղավ, որ ընտրությունների գնացին։ Ես ուղղակի հարցրել եմ Ռոբերտ Քոչարյանին։ Դուք երբեցե պատահել է, որ ընտրությունների միջոցով իշխանություն փոխեք։ Դուք ո՞նց է, որ համի վստահում եք, որ Նիկոլ Փաշինյանը կարող է իշխանությունը ընտրություններով հանձնի ձեզ։ Ես այդ հարցերը շատ եմ դրել, բայց դրանով հանդերձ ես ինձ մեղավոր եմ դիտում այս պահի համար, որովհետև այդ հարցերը դնելը քիչ է, ուրեմն չեմ կարողացել կազմակերպել, կամ իմ համախոհների հետ չեմ կարողացել ստեղծել այն թիմը, որը կարող է քաղաքական մահապարտ լինել եւ այսօր թույլ չտար, որ պետությունը այս վիճակին ազնի։ Եթե մենք ուզում ենք ճշմարտության մասին խոսել, իսկ ճշմարտությունը այն է, որ 2018 թվականին կեղտոտ գործ կար անելու
Եվ Հայաստանի Հանրապետության նախկին իշխանությունները հանրապետական կուսակցության գլխավորությամբ իրենց գործակալներին բերեցին իշխանություն եւ սրանք էլ գերակատարեցին։ Եվ հիմա ասում են մենք դրա հետ կապ չունենք, ժողովուրդն է բերել։ Շիրակի թեմի առաջնորդը լսելով ներկաներին նշեց, ինքը վատատես է։ Իշխանությունը փոխելու 3 տարբերակ կա ըստ նրա, 3-ն էլ անհնար է։ Չնչին փոքրամասնության իշխանության գալ միմիայն հնարավոր է անհնարին ճանապարհով։ Հնար չկա։ Եթե դուք տեսնում եք այդ հնարը, ցույց տվեք։ Հեղափոխություն չի կարա անի փոքրամասնությունը, հեղաշրջում չի կարա անի, եթե հեղաշրջում անելու ունակ լիներ, այդ ազգային անվտանգության եւ բանակում կլիներ։ Ընդրությունով անհնարին է, ընդրությունով բացարձակ ամենաանհնարին ընդրությունով։ Բայց ամենամեծ ճշմարտությունը մենք մոռանում ենք։ Արցախի կորուստը։ Արցախը կորած է։ Սին հույսեր փայփայել, թե Արցախը հետ ենք բերելու, սա մեծ ինքնախապիվություն է։ Սա մեծագույն խապիվությունն է, որ կարող ենք ասել։ Արցախը անդարձ կորած է։ Անդարձ ասելով ես համարում եմ մեզ սերնդի համար։ Կարող են հաջորդ սերունդը, որովհետև Արցախը անդարձ կորած էր նաև 1922 թվին։ 1922 թվին, որ հանձնեց Արցախը Ադրբեջանին, ոչ ոք կենտանի չէր երևի 88-90-94 թվականների։ Նրանք հանձնեցին եւ իրենց համար անդարձ կորավ։ Հիմա մենք հանձնեցինք եւ մեզ համար կորած է։ Այդ ճշմարտությունը ստեղից է սկսում։ Այս ցավալի ճշմարտությունը, ով որ գա իշխանության, այս ցավալի ճշմարտությունը պետք է ասի։ Այլապես, եթե գանք այս ալիքի վրա ասելով, դեք էլ մենք գալիս ենք այս Արցախի հետ ենք բերելու։ Խալատ ենք անել, ոչ մեկը չի կարողանալու Արցախի հետ բերել։ Բայց ելք կա ըստ թեմի առաջնորդի։ Դա գիտակցելն է, որ հիվանդությունը պետք է ճիշտ ախտորոշել ու բուժել, ձևավորել, այսպես ասած, առողջ կորիզ։ Հիմա 4 հոգի կհավաքվեք, կորոշեք, որ հիվանդ էինք։ Այդ 4-ը կդառնա 40, 40-ը կդառնա 400, 400-ը կդառնա 4000։ Այս ձևով է միայն բուժումը։ Այդ ճշմարտությունը, որ ասում է, ճշմարտությունը ճանաչեք, ասում հավետարանը, ճշմարտությունը ձեզ ազատ կդարձնի։ Ոչ մի բան ազատ չի դարձնում մարդուն, բացի ճշմարտության ճանաչումից։